Ana, քանի որ դեղին քարտ էր ստացել առաջին խաղակեսում ու վտանգ կար երկրորդ կեսում Կամիլ Բուրթալոն, Ալտունաշվիլի գալիս է Տերան, պատրաստվում է արվածել եւ խաղի մեջ մտցնել նաեւ դարպասապահ Չուպիչին, փորձել է փակել խաղադաշտի կարևոր հատվածները, առաջինը Կակուբավան հասավ, գոր Մալաքյան, առանց կանոնների խախտման խլեցին Մալաքյանից գնդակը, ընկերների դիրքը Մայլսոն Լիման եւ Սաբուրթալոն է գրոհում, հակագրող չէ, դանդաղ Աշենտեն լավ դիմավորեց, խլում են գնդակը, բայց Մայլսոնը ոչ կրկին Կոբյալկոյի ուղությամբ էր այս փոխանցումը, բայց տարբերակը անընդհատ մեր պաշտպանները երկար փոխանցումներ են կատարում առաջ, երևի թե դա լավագույն տարբերակն է ռիսկերից խուսափելու, դա հաջող ճիշտ է առայժմ պաշտպաններին, բայց շարունակում ենք նույն պատկերին ականատես լինել, ով պաշտպանվում է Գյորգի Պաշով, չանցավ այս փոխանցումը եւ ազատ է մնացել Արարատ Արմենիա, Արգուելաշուլի խաղի թավաճա կոնտրերիշի շանսի Սաբուրթալոս, Էլվին Տերա, Իքոյա Վագներ Գոնսալուեշի ранной фазе утакмице изjednačila time omjer, ali na kraju ih aduta ove momčadi. Sada nije prošla lopta Mislava Oršića prema Gojaku. Oršić. Nema prekršaja. Tera. Praviti Gavranović, jednog se riješio, ide na drugoj strani, ostao je na nogama Gavranović, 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 i što je sada ipak spasio Mink. No hands, no hands. Četevaš. Somheps da sakar giratkma unda araperi aukt, musagebi aukt. Tera, moednis centrši, Lakvahelianze gadacema. Isak. Ჩვენებმა დასრებაზე არის პლაცდარმი შეტევისთვის, აკვეხელიანზე პასი მარცხნ ცენტრისკენ წამოიღო ბურთი ელვინ ტერამ, ტერა გორგიაშვილს მიაწოდა, ტერა ლაკვეხელიანი, ტერა უნდა იჩქაროთ საბურთალო, კარგი პასი როლოვიჩი.